չէի կարող մի քանի դիտարկում չանել մեր քաղաքական հալածյալ գործընկերոջ ելույթի հետ կապված։ Գիտեք, այդ ելույթի ինձ հիշեցրեց ոչ վաղ անցյալը, երբ որ մեր քաղաքական դաշտը լեցուն էր ամբիցիոզ, բայց իրենցից ոչինչ չներկայացնող երիտասարդներով, ովքեր ներկայացնում էին մի կուսակցություն, երևի գիտեք ինչի մասն եմ խոսում, ովքեր որ հանրային պաշտոնը և հանրային ծառայությունը տեսնում էին միայն որպես արտոնություն, արտոնություն օրենքի առաջ։ Եվ այսօր այդ ելույթը ինձ տարավ այդ մթնոլորտը, երբ որ երիտասարդների մի խումբ կար, հա, ուսանողական խորհուրդ, հետո քաղաքականություն, հետո քաղաքականությունը ծառայեցնել իրենց անձնական նեղ նպատակներին, և ես շատ ցավում եմ, որ մեր ավականու կազմում կան գործընկերներ, ովքեր հանրային պաշտոնը դիտարկում են ոչ թե պատասխանատվություն, այլ արտոնություն։ Ոնց կլինի, իրավապահները համարձակվել են հարցաքննության կանչել մեր ընդդիմադիր գործընկերոջը, կամ ոնց կլինի, արտակարգ դրությունը խախտելու համար մեր որոշ գործընկերներ հրավիրվել են բաժին, իսկով ասած, որ մենք օրենքից վեր ենք, իսկով ասած, որ մեզնից յուրաքանչյուրին, եթե դրա կարիքը լինի, չեն հրավիրելու և չեն հարցակնելու, ով ասած, որ մենք բերին արտից հորեն ենք և ավականի լինել է մեզ տալիս է անձեռնմխելիություն կամ ինչ-որ իրավունքներ, որ չունեն մեր այլ քաղաքացիները։ Ես շատ ցավում եմ, որ այս կարևոր հարցը քննարկելու փոխարեն այդ ժամանակը մեր գործընկերը օգտագործեց որպես գովազդային ընդմիջում իրեն գովազդելու համար, 19 տարեկանում սա եմ արել, 21 տարեկանում սա եմ արել, կներեք, բացարձակ ինձ չի հետաքրքրում ձեր կարճ կենսագրությունը, և ես իմ ժամանակը չեմ ծախսում գալու այս դահլիճ, որպեսզի լսեմ, ով ինչ քաղաքական ճանապարհ է անցել, հատկապես որ այդ քաղաքական ճանապարհը այդքան էլ հետաքրքիր չէ։ Եվ ընդհանրապես տեսեք այդ գործչի վերաբերմունք հավականու նկատմամբ, եկավ, իր գովազդ արեց, թողեց, գնաց։ Այն ամեն ինչ պետք է իմանալ այդ քաղաքական գործչի վերաբերմունքի մասին այս ինստիտուտի նկատմամբ։ Եվ ի վերջո, ավարտելով ասեմ, որ քաղաքական հետապնդման ենթարկվելու համար նախ և առաջ պետք է քաղաքական կշիռ ունենալ, իսկ այդ գործիչը շատ կներեք իրենից ոչինչ չի ներկայացնում։ Շնորհակալություն։